Պարոն Ենթիաջան, դուք պետք է ծառուկյան կուսակցության դաշինքի անունից ներկայացնեք 5-րդ հանձնաժողովի նախագահի թեկնածությունը։ Խոսափողը։ Շնորհակալություն։ Ծառուկյան կուսակցությունների դաշինքի խմբակցության կողմից ներկայացնում են գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերով հանձնաժողովի նախագահի պարոն Վարդան Բոստանջանի թեկնածությունը։ Նա հանդիսանում է տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր, երկարամյա խորհրդարանական գործունեության փորձ ունի և վստահ ենք, որ իր գործունեությունը այս հանձնաժողովում լիարժեք իրականացնելու։ Շնորհակալություն։